Ողջույն հարգելի ստատողներ, Կրկին 21 TV եթերում Մուս AM-ն է, ես Արտուր Ռոմանյանն եմ, շարունակելով լավ հյուրերի տարապ, այսպես ասած, ինչպես ճիշտ ասում եմ, այսօր իմ հյուրն է լավ երգիչ, իրականում լուրջ երաժիշտ, Գորսու ջան, ողջույն։ Ողջույն։ Շնորհակալություն, որ եկար։ Նմանապես։ Գիտեմ, հիմա հագեցված է քո ծրագրային, այսպես ասած, վիճակը, բայց համենայնպես պետք է գալ, խոսել, ներկայացնել, քանի որ շատ կա խոսելիքներ, այս ես ակնկալում եմ, որ նորություններ էլ կլինի։ Ինչևէ, ամենայն դեպս շատ լավ է, որ եկել ես և բավականին արդեն լուրջ տեղ ես գրավում երգարվեստում, քանի որ դու երաժշտի ընտանիքում ես ծնվել, և մանկուց երաժշտությունը քո մեջ էր, բայց դու ունեցար խիզախություն, հա, երիտասարդ տարեկում ստեղծեցիր Գոր և Ընկերներ խումբը, կա հիմա այդ խումբը։ Խմբի անդամները կան, իրար տեսնում ենք, իհարկե։ Հետո արդեն Դորյանսը, հետո Եվրատեսիլը, այ այդ այն ինչի մասին կարգով շարքով խոսենք, և իհարկե քո երկպագուներն էլ կհետաքրքրի, իհարկե նոր պրոյեկտի մասին խոսենք, ԵՄԵ-ը, որտեղ շատերը գիտեն, դա Լոս Անջելեսում կապվում է, բայց կապչունի պարզվում է, համենայն դեպս, կուզենամ խոսենք դրա մասին և ուշադրությամբ կլսենք քեզ կողքը։ Ուրեմն գամ սկզբից, երևի Գոր և Ընկերներից գամ, Գոր և Ընկերները ստեղծվեց երևի 2000, եթե չեմ սխալվում, 5 կամ 6 թվականին, որպես cover band ենք մենք, այսինքն նվագում ենք հայտնի ստեղծագործություններ, հիմնականում Led Zeppelin, լավ, շատ լավ բազա էր մեզ համար, սենց ասեմ, սկսելու համար, միշտ cover-ներից սկսելը, ոնց որ ասած սովորում ես, դա ինչ-որ սենց ընթացքա, որ անցնում ես, դպրոցի նման մի բան, քանի որ մեր մոտ այդքան էլ զարգացած չի այդ ոճի մեջ դպրոցները, ոնց որ լավ դպրոց էր ու եկանք այն փուլին, որ արդեն պետքա մեր ստեղծագործությունները ունենայինք, այսինքն ես գրեցի իմ առաջի ստեղծագործությունը ու այդպես արդեն հետո ձևավորվեց Դորյանս խումբը, շատ չեմ ուզում մանրանալ, որովհետև իհարկե մեր պրոդյուսերի հետ, նախկին պրոդյուսերի հետ համատեղ հավաքեցինք Դորյանս բենդը ու անդամներից որոշները արդեն կային ու հիմա արդեն ոնց որ եկանք տենց պլավնը։ Բավականին նաև մեծ շկոլա անցար, այսպես ասած, մի որոշ ժամանակ, երբ որ մասնակցեցիր Եվրատեսիլ, այսինքն նոր դեմքեր, նոր աուդիտորիա, նոր տեսարաններ, նոր երաժիշտներ։ Միջև հետից սկսեմ երևի, որովհետև 2012 թվականին մենք Դորյանսով մեծ լավ հնարավորություն ունեցանք ելույթ ունենալու լեգենդար Deep Purple խմբի բասիստի հետ, ով երգիչ է նաև, Glenn Hughes-ի հետ, ու հանրահայտ Dream Theater-ը այն ժամանակ շատ հայտնի խումբ էր, չնայած հիմա էլ են հայտնի, իրանց keyboard ստեղնահարի հետ, որ հայ է, Derek Sherinian, համատեղ համերգ ունեցանք, այդ արդեն մեզ համար մեծ քայլ էր համալիրում, երկրորդը արդեն հենց Եվրատեսիլն էր, որը մեծ ճանապարհ էր մեզ համար աշխատել պրոֆեսիոնալ անձնակազմի հետ, իհարկե ոճային ես այդքան չեմ համակրում Եվրատեսիլի ոճը որպես երաժշտական ոճ, բայց մեզ համար շատ հետաքրքիր էր աշխատել այդ պրոֆեսիոնալ երաժիշտների անձնակազմի հետ, սկսած սաունդ ինժեներից մինչև օպերատորներ, մի խոսքով այդ ամբողջ պրոֆեսիոնալները շփվեցի շատ, այո, դե դա բավականին արդեն հիշողության հետ մեջ շփվում է, այո, այո, իհարկե։ Մի հատ հարց, այ հիմա եթե առաջարկեն Եվրատեսիլ կգնա իրենի չէ, արդեն չէ, չէ, ես առհասարակ մրցույթներ չեմ սիրում, երևի իմ կյանքի միակ մրցույթն է եղել, ես ինձ համար անհասկանալի է, ինչի պետք է երգիչը երգիչի հետ մրցի կամ երաժիշտը, նույնն էլ գեղեցկության դեպքում, մեկը մյուսից ավելի սիրուն է կամ չգիտեմ, ամենակ իր ուրույն տեսքում, այո, նույնն է երաժշտությունն, եթե մարդը կայացած է իր ոճում, չենք կարա հիմա մրցակցություն դնենք, կարծում եմ, չգիտեմ, Ստիվի Վանդերի կամ Մայքլ Ջեքսոնի կամ Սթինգի մեջ, մի խոսքով ամեն մեկը իր ուրույն տեղը ունի, ու ես այդպես ասած սիրած երաժիշտ էլ չունեմ նույնիսկ, բոլորին էլ սիրում եմ իրանց ձևի մեջ։ Ուղղակի երևի ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում, որ պայտակ լսում ես, երևի այդ ժամանակահատվածում քեզ դուր է գալի։ Իհարկե, իհարկե, կախված։ Չնայած բոլորը հայտնի այդ անունները տվեցի, չնաշխարհիկ երաժշտություններ ունեն,
եւ ինչքան լսես, կարող չհագին ասել, հա՞։ Ճիշտ է։ Համենայն դեպս շատ լավ է, որ դու այդ դպրոցն էլ անցար, ոնց որ ասես լուրջ սաունդ ինժեներն էդ, որտեղ այստեղ հիմա զգում եմ, որ ինչ որ երիտասարդ ուժեր կան, որ զբաղվում են այդ սաունդի հարցով, բայց մենք այդ դպրոցը իրականում չունենք դրված դեռ։ Մենք դպրոցը չունենք, բայց ունենք տաղանդավոր ականջներ, ասենց ասեմ երևի, չգիտեմ, տաղանդավոր մարդիկ, ովքեր ինքնուս անում են այն, ինչը որ գուցե դուրսը մարդիկ չկարողանան ինքնուս այդքան անել։ Այստեղ ամեն ինչում է տենց իրականում, ամեն ինչում չասեմ, բայց շատ բաներում մարդիկ ինքնուս են։ Այդ նույն քո ասած տղաներն է, ես շփվել եմ, տեսել եմ, որ իրանք իրենց վրա էլ են աշխատում։ Շատ, այո։ Կարդում են, շփվում են ինտերնետով, դիտում են, նայում են, կամ այնց տեխնիկայի դիտապետում, բայց այդ տեխնիկան չկա ստեղ։ Հա, հա, իհարկե։ Բայց գիտեն արդեն ինչ կարա լինի։ Ինֆորմացված են, այո։ Համենայն դեպս ես կարծում եմ այդ շատ կարևոր մի դպրոց է, որ պետք է լինի։ Իհարկե։ Նաև լուսային նաև տեխնիկների դպրոցը, որ թե թատրոններին պետք կգա, թե կլուբերին, համենայն դեպս դե կլուբերում էլ միշտ պրոբլեմա լինում, չէ՞, պատերով մարմարները սարկում են, ինչ ակուստիկայի մասին է դեպոսը։ Այո, ակուստիկան նա մեծ խնդիր է։ Իրենք սկսում են Սվարի Խատավիչի պես շոր բաներ անել, ֆոկուսներ անել, որ լինի։ 2011-ին էլ առաջի ձայնասկավառակը դուրս եկավ, ձեր։ Ինչ զգացողություններ էր, կամ հիմիկվա դրությամբ եթե լիներ, ինչ կփոխեր այդ ձայնասկավառակում։ Ոչինչ չի փոխի, որովհետև միշտ որ մտածեմ փոխելու մասին, միշտ փոխելու բան կա, դրա համար առաջ եմ գնում, հետ չեմ փորձում գնալու փոխել։ Իսկ 2011 թվին, այո, մեր առաջի ձայնասկավառակներ դե մեծ բաներ ինձ համար, ոնց որ առաջին երեխան, ասենց ասեմ, նույն նշանակություն ունի, կարելի ասել։ Մենք ձայնագրեցինք Հայաստանում, միքս եւ մաստերինգը արեցինք Բրյուսելում եւ Փարիզում։ Մեզ շատ օգնեցին, իհարկե, ֆինանսավորեցին Գոռ Նահապետյան, ում շնորհակալ եմ շատ, ի շնորհիվ մենք կարողացանք այդ ալբոմը բարձր որակի որակով ձայնագրել ու թողարկել։ Առաջին դեպ այդ մեցենատությունը, որ տեղի ունեցել, դա իր մեծ, ասես, քայլն է թողել այդ։ Այո, այո, իհարկե։ Ի վերջո ոնց ֆրում ես ֆինանսը անպայման պետք է լինի, քանի որ ասում են փողը ձեռքի կեղտ է, բայց ամենակարևորը այդ փողը կարելի է լավ ձայնասկավառակ չէ, իհարկե, չէ, փողը նայած ոնց օգտագործես, կախված է։ Հիմա այդքան ոնց որ ասած մոդայից դուրս է եկել, այլ քանի որ ինտերնետ տիրույթը կա, այդ ձայներից հասկացողությունը, անկամ մարդիկ դիմական արտասահմանում արդեն նորից վերադարձել են վինիլային պլաստինկեք են թողում։ Ճիշտ է։ Համենայնպես ես կարծում եմ, բոլորին դա ասում եմ, դա ինչ-որ մի ադաթի պես բան է ու գեղեցիկ ավանդույթ կա, որ դու ունենում ես ոնց որ IC քարտը լինի քո առած բանը, դու անում ես այդտեղ։ Հիմա կա մտադրություն նոր ձայնասկավառակի։ Իրականում ես ձայնասկավառակ այս 2015-ից 16 ընկած հատվածում արեցի, ուղղակի ինքը չթողարկվեց, որովհետև ինքը ուրիշ պլաններով էր արված, ուրիշ մտահոգություններ կար։ Ես աշխատեցի շատ լավ պրոդյուսերի հետ, ինքը Սև էր ու ամերիկայի, այո, Մաշկով Սև էր ու ամերիկայից էր, ինքը աշխատել էր Joe Stone, Robbie Williams, շատ արտիստների հետ էր աշխատել։ Իր հետ աշխատելը ինձ համար շատ մեծ բան փոխեց իմ կյանքում, ընդհանրապես պրոդյուսեր հասկացողությունը ինձ համար, հասկացա ինչա նշանակում music producer, ասենց ասեմ, արտադրանք տվող։ Այո, դա ամենակարևոր բաներից մեկն է։ Թե մտքի արտադրանք, թե այդ այն մարդնա, ով որ ունի տեսիլք, ասենց ասեմ, vision, հա, ինչ որ տեսիլք ունի ու ինքը իր այդ աշխատելը շատ հետաքրքիր էր։ Մենք Հայաստանում ձայնագրեցինք, էլի mix mastering արվեց Նյու Յորքում, շատ լավ դեմքեր արեցին։ Ինչ վերաբերվում է ալբոմին, ինքը ճանապարհ պետք է անցներ դեպի դուրս, մի խոսքով ուղղակի կիսատ մնաց այդ ամեն ինչը, շատ չմանրանամ ինչ ինչի հետ կապված։ Ինքը պատրաստ վիճակում է, ես ինքս մենակս եմ նվագել բոլոր գործիքները։ Այո, իրան էլ հետաքրքրեց հենց այդ իդեան, որ կարելի է այդպես ձայնասկավառակ թողարկել ու արեցինք երկերը, անգամ տեսալովակն է կարողանում դուսալ գործիքներով նստած ստալ դիտորը։
Այո, դա տենց ամենայտը հուսանք, որ կարող է շուտով դա լույս տեսնի։ Իսկ այդ քո ասած պրոդյուսերի հետ համագործակցության եզրերը կան։ Մենք շփվում ենք իհարկե, շփվում ենք, բայց մենակ պրոդյուսերից չէր կախված, էլի ամեն ինչ շատ-շատ բաներից է կախված։
Բայց Եվրատեսիլից հետո բավականին երևի թե հրավերներ եղավ, համագործակցության երևի հրավերներ եղավ։ Չի ասի, Եվրատեսիլ ինքը նույնիսկ կարելի ասել ինչ-որ անկման նման մի բան էր մեզ համար, որովհետև մեր երկրում ասեմ, թե առհասարակ բոլոր տեղերում երևի, որ չես հաղթում արդեն ոնց որ էլ արդեն այդ նույնը չի դու։ Բայց Եվրոպա, դա ի վերջո համարվում է երկի բան, երկի մրցույթ։ Այո, այո։ Այսինքն դրա շնորհիվ եղել են դեպքեր, չեն քո ասածի պես չեն շայ առաջի երկրորդ տեղերը, բայց նկատել են այդ մարդուն եւ սկսել են աշխատելը։ Հիմա քանի որ դու ունես այդպես հետաքրիր, հա, յուրահատուկ ձայն, որը որ այն ժամանակ նորություն էր, քո ձայնը այստեղ, անգամ հիշում եմ երկեր կային, որ չգիտեին դեռ քեզ դեմքով, բայց ասում են ով է երկը։ Հա, ի վերջո կարար շարունակություն լինել։ Եվրատեսիլը ոչ միայն այն հարցով էր, որ ինքը մրցույթ էր, նաև մենք մեր երկով չներկայացանք, մենք ներկայացանք իհարկե մեծ պատիվ էր համագործակցել իր այդ Թոնի Այոմի ու Black Sabbath խմբի գիտարիստը, ինքն էր գրել երգը, բայց մենք չկարողացանք ցույց տալ, նույն ես իմ տվյալները, նույն մեր խումբը իր տվյալները, այսինքն մենք մի քիչ սահմանափակվեցինք էլի, դրա համար ոնց որ չկարողացանք այդպես մեզ միարժեք ներկայացնել։ Դու մեզ խոսքով իրից գրած երկերով էիր հանդես գալիս, հիմնականում մի քիչ նեղվածություն եղավ, հա, որ կոնը չէր։ Այո։ Դե սրանից հետո պետք է վետո դնես, ասես ոչ, իմ երկը պետք է լինի եւ։ Հա, կամ գոնե իմ ինձ այնքան հարազատ, որ իմ երկի նման վերաբերվեմ։
Ինչևէ, ես մի բանի համար եմ ուրախ, որ անգամ մարդիկ կա, որ պարկին թեկու ժամանակավոր չեն դիմանում, ոտքերը գետնից կտրվում է, դա իրանց թվում որ արդեն, քո դեպքումը տենց չի, որ դու շատ լրիվ ստապ կերպով դատեցիր, հասկացար ինչն է ճիշտ, ինչն է սխալը, եւ երևից է դասեր քաղեցի։ Իհարկե։ Եվ շատ լավ է, որ չգնացիր այստեղից, մնացիր այստեղ, շարունակում ես, աշխատում ես, նաեւ հասկացա, որ վերջերս այս ձեր նոր պրոյեկտի պրոդյուսերը հետ հանդիպեցի, Սուրեն Սահակյանի դեպ ողջունենք, ուրախացա, որ այսպես լավ տանդեմ է ստացվել, ահա Խաչիկը Սահակյան, Սուրենը Սահակյան, Գորը Սուրջան եւ իհարկե լավ մնացած երաժիշտները։ Եվ այդ պրոյեկտը, որ հիմա այսպես ասած լույս տեսավ, թերևս ձեր համար էլ տենց անսպասելի էր, որպես միանգամից նա լայն մասաներին։ Այդ դրա մասին կուզենամ խոսել, որտեղ շատ շատերը գիտեն project LA, դա Los Angeles-ի հետ ինչ-որ կապ ունի։ Հա, նույնիսկ համերգները հարցում են, որ LA-ի որ դահլիճում է եղել, այդ բայց ինքը համալերում։ Իհարկե, LA-ը դա հենց պրոդյուսերի պրոյեկտի հեղինակի անունով է, այսինքն initial-ներն է, էլի, Լևոն Արևշատյան, այո։ Project LA-ի դա է նշանակում։ Ինչ չգիտեմ, ես շատ երաժշտության հեղինակն է ինքը։ Այո, երաժշտության։ Եվ հայտնի մեր գրողների կլասիկ, հա, գրողների համաշխարհային։ Եվ մեր հայ եւ միջազգային, այո, խոսքերի հիման վրա ստեղծում է երգեր։ Խաչիկը Սահակյան, Հայկը Գասպարյան երկուսն են զբաղվում գործիքավորումով, այսինքն որոշ մասը Խաչիկը, որոշ մասը Հայկը ու գործիքավորում են ու այդպես տեսնում ենք արդյունքը։ Բավականին հետաքրքիր է, որովհետև այդտեղ երաժշտությունն ու պոեզիան ոնց որ իրար հետ միաձուլվեց։ Այո։ Եվ ընդհանրապես ճիշտ է դա, որ չեմ ուզում ոչ մեկին նեղացնել, բայց երկերես լսում, որ բարերը երաժշտության հետ կապ չունեն, կամ հակառակը, կամ երկուսն էլ բաբշե այդ մարդու հետ կապ չունեն, բայց այս դեպքում, որ շատ մարդիկ կա, որ պոեզիա սիրում են, այս դեպքում ավելի հականջին ոնց որ հաճելի է լսել։ Այո։ Ոնց որ ճիշտ դստացվել է, թե բարը երկի վրա, թե հակառակը։ Ինձ ամենաշատը դուր է գալիս այս պրոյեկտում, որ ամեն ինչ արվում է որակի համար ու ոչ մի բան չի խնայվում, որպեսզի որակը ապահովի ամբողջ սկսած պրոդյուսերից, հեղինակից միջև բոլոր երաժիշտները ու նաև լավ է, որ շատ լուրջ է դրամատերվացությունը ձեր խաղը։ Այո։ Այո։ Որովհետև բավականին արդեն շատ երգեր կան, որտեվ մի հատից սկսեցիք եւ մնաց 10-ը, 20-ը, չգիտեմ։ Այս վերջերս արդեն Սևակի բարերով իշքան գիտեմ պետք է լինի։ Տեսնես ինֆորմացիա։ Բայց ես շատ եմ հավանում Տերյանի բարերով։ Աշուն է անձրև, Ստերներն անձև, դողում են դանդաղ, պաղ մի ապաղաղ, անձև ու անձև, սիրտը ստանջում է ինչ-որ անուրախ անհանգստություն, սպասիր ու լսիր, ես չեմ կամենում, անցած լույսերից, անցած հույզերից, տարապել կրկին, նա իրախ նայիր, ծավում են օրից, Իվան Թոքին Մորանա Ամենին ճամենին Մորանա Չսիրել չմ խորել չմ սասա ու հերանա Այս տանջող այս ճնշող ծավի մեջ գիշերում այս աշող կարծող Անձրև է աշում, ինչու ես հիշում, հերացած ընկեր, մորացած ընկեր, ինչու ես հիշում, այն տեղ էր դու, այն աղմը կա հեր, կյանքի մշուշում, դու կյանքն ես տեսել, դու կյանքն ես հիշում, ոսկե տեսիլներ, անոշների լույս, իսկ ես մշուշում, իմ հոգու համար, չկա արշալու, Չսիրել չմ խորել չմ սասա
տանջող այս ճնշող ցավի մեջ գիշերում այս աշող արդյոք գիրիկվա մորացման ոսկեշող Պրոյեկտը քեզ շատ սազեց։ Հա, հա։ Նաև ինձ թվում է դու տեսար քեզ այդ պրոյեկտը։ Իհարկե, միանշանակ։ Ես ինձ տեսա, զուլվեցի պրոյեկտ, ասենց մենք իրար հետ զուլվեցինք, եւ պրոյեկտը իմ հետ, եւ ես պրոյեկտի հետ, մենք տես զուլվեցինք ու դարավ հենց project LA, էլի։ Բացի դրանից էլ որ համալիրում էլ համերգուցակ, երևի թա ոնց որ առաջի քնությունն էր այս պրոյեկտի։ Եվ բավականին շատ հետաքրքիր արձագանքներ եղավ, անգամ տեսնում եմ կոմենտները եւ երևի թե ինչ որ հանդիսատեսի մոտ կար այդ տենց բանի կարիք կար։ Կարիք կար, այո, որակի երևի սենց ասեմ։ Այ հենց այդ համերգի մասին էի ասում, որ ասում են Լոս Անջելեսում ա եղել համերգը։ Կարծում եմ, հա, ես անսպասելի էր ամեն ինչ, որ մարդիկ սիրեն անկեղծ ասած, որովհետև ինքը հեշտ ընկալելի երաժշտություն չի, եթե ճիշտն ասենք։ Բա դրամա շատ անսպասելի էր, որ մարդիկ իրոք բայց այս դեպքում հետաքրքիր սինթեզ եղա, բարերը երաժշտությանն են օգնում, երաժշտությունը բարերին։ Իհարկե, այո։ Այսինքն այդ արտասանելու հարցը չի ստեղ գալի առոգանությունով, այլ ճիշտ մեղեդի մեջ զուլված, իրոք զուլված, այո։ Իրոք երկվում, ասենց այո։ Իրականում շատ հետաքրքիր է, եւ ես կարծում եմ դա անսպար թեմա է ընտրված, որ իսկ մենք ունենք հայտի գրողներ, լավ պոեզիա ունենք, ճնաշխարհիկ դեմքեր, որ կարա անընդհատ այնպես անվերջ գնալ, այո, հատորներով լինի։ Ամենայնպես Լևոնն էլ Արևշատյան մալածեց, որ ապրի, որ իրականում շատ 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 գեղեցիկ է ստացել, բայց ինչքան գիտեմ, որ իր ամոթ դա սկսնակ, այսպես ասած, մի երկ ուներ, մտածում էր լավ թե լավ կլինի, լավ չի լինի, չէ՞, ինչ որ այդպես մտավախություն կար երևի թե, չէ՞։ Ես շատ մանրամասներից տեղյակ չեմ, անկեղծ ասած, մտավախությունների հետ կապված։ Ես հիշում եմ, որ առաջին անգամ ինձ հենց Սուրենն է զանգահարել, ես հանդիպել եմ, մենք լսել ենք երգը, միանգամից արդեն գրավեց ինքը, Dream Within a Dreamer երգի անունը, ստեղծագործությունը, որ ընտրվել էր, սարքեցինք ու ոնց որ այդ առաջին քայլը լիներ ու որից բխեց մնացածը արդեն,
կարծում եմ, կարծում հենց Լևոնը ինքը ավելի բովանդակալից է ամեն ինչը կասի, որովհետև ես այստեղ կոպիտ ասած կատարող եմ ավելի շատ։ Շատ լավ, ես վերջերս էս ուրենեց ակեն հանդիպում ունեցա, նաև այսա շուտով քաղաքում նոր համերգային, այսպես ասած, սրահ ասեմ, հա, օպերա հաուսը կսկսի գործել, եւ պլաներ կա, որ այդտեղ ձեր պրոյեկտը լինի, որովհետեւ իրականում ավելի փոքր աուդիտորիայով, երևի թե մի քիչ կարելի գրական եւ երաժշտական երեկոների նման բան լինի, որտեղ իրականում մեր հայ հանդիսատեսը շատ լավն է, բծախնդիր է եւ արժանի է լավ բաների լսելու։ Իհարկե, պարտադիր։ Շատ լավ։ Առանձին քո պրոյեկտերի մասին, քանի որ ես գիտեմ, դու ամենօր թե շաբաթը մի քանի օր, թե Կամի կլաբում, թե ուրիշ տեղերում։ Հա, ամսվա մեջ մի քանի, լինում ամսվա մեջ մեկ անգամ, երկու անգամ կլաբերում ելույթներ եմ ունենում։ Այս այն ալբոմից, որ պատմում էի, ինքը տենց ֆորմատ կա աշխարհում այսօր, կոչվում է one man band, կամ ռուսերեն ասած չիլավեկ օրկեստր, կամ մարդ նվագախում, չգիտեմ, one man band են ընդունված։ Այդ ֆորմատը ինքը իմաստը կայանում է նրանում, որ ես դեմոնստրացիա եմ անում հանդիսատեսի առաջ, թե ինչպես է գործիքավորվում իմ երգերը, այսինքն այդտեղ և բաս գիտարի դերը, և գիտարի դերը, և բարաբանի դերը, և այդ բեք վոկալի դերը, մի խոսքով։ Հետո ինքը տենց պիան մնում է, ձայնագրվում է, շարվում է երաշունը և դու արդեն… Գործիքավորվում է, այո։ Բացի ուսուցողականից հաճելիին և նաև մաստեր կլասներ է, դա պաստորեն նաև։ Այդքան չէ, որովհետև ինքը համերգային եմ ես ավելի իրան սարքել, որ շատ բանել չէ լինի, էլի, ձանձրալի չէ լինի, մի քիչ, որ շատ ամեն բանը բացատրելով, տենց չի, բայց ինքը համերգային… Այդ ֆորմատով եմ ավելի շատ ելույթներ։ Շատ հետաքրքիր է, ի դեպ, հարգելի լսատողներ, կարծում եմ հետևեն երևի Գորսուջանի էջին, կտեսնեն որը որտեղան է։ Հանդիպի, ով կբարևի, ում հոգե համբույր խոսքը կլսեն, ում ուրախացած դեմքը կարևի, բարեկամական ըրջվանքով սեմ, ով կհամբուրի, ով կհեկեկա, ով կհիանա սուտ ըրջվանքով, գուցե աշխարում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով, ով կհամբուրի, ով կհեկեկա, ով կհիանա սուտ հրճվանքով, գուցե աշխարում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով։ Ասված իմ հոգու մասին, հեռավոր մեկի աներջանքն եմ սուտ, նետված աշխարի անսուտ երազին, գուցե ապրելով նրա երազում, երկում եմ նրա տագնապները խոր, և թվում է ինձ աշխարի մուժում, Սանում
նախացած դեմքը կարևի։ Դու միգուցե պատրաստում ես մեկ էլ զուգ երգ լինի, կամ ուզում ես լինի դեռ ժամանակը չի, որտեղ հետաքրքիր կարա լինի։ Ջուրխեմ եմ։ Հուսով եմ հարցը չեր քեզ ծառայում։ Չէ, չէ, զուգ երգ անկեղծ ասած տենց միտք չի եղել դեռևս, եղել են ասենք համագործակցություններ, օրինակ Արտյոմի Մանուկյան հետո, որ վիոլանչելիստ է, այդպիսի բան համագործակցություններ շատ են եղել, նույն Արտո Թունջ Բոյաջյանի հետ է եղել, բայց որ այդպես զուգ երգ, չգիտեմ, դեռ տենց չի եղել, որ պետք ինքը բնական լինի, ես այդքան այդ դուետներ չեմ սիրում, որ ճիշտն ասեմ, նայած կան աշխարհում, որ ստացված դուետներ են, բայց իրանք ավելի քիչ են, որովհետև դուետ երգելը շատ-շատ դժվար բան է իրականում, մարդիկ շատ անգամ դուետ երգելուց նույնիսկ համաշխարհային Mariah Carey-ի, ասենք, բանի հետ, Whitney Houston-ի հետ, շատ անգամ այդ զուգ երգը դառնում է ոնց որ մրցակցություն, թե Սարիվնավանյա, թե ինչ որ, հա, ով ավելի ստեղ լավ, հա, ինչ որ բան արեց, թե մեկը խաղի կարեց, այդ տիպի զուգերքեր չեմ սիրում անկեղծ ասած։ Այդ առումով կարանք քեզ համարենք դու մոնոպոլիստ երգիչ ես, մենակ։ Չէ, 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 հիմա one man band-ն որ արել եմ, չէ, չէ, իհարկե, միանշանակ չէ, ուղղակի էքսպերիմենտներ եմ անում, այսպես ասած, բայց Արտոյի հետ, նույն Արտոյի հետ մի բան սարքեցինք, շատ հետաքրքիր ստացվեց իհարկե։ Մտածում ես կարող է շարունակվի, թե դա պարզապես մի էքսպերիմենտ է։ Էքսպերիմենտ էր, մի հատ երգեր, որը արեցինք ու այդ է ստացվեց, իհարկե, շատ հնարավոր է, որ ապագայում, եթե նամանավանդ ստեղ լինի Արտոն, ես որ հաճիկով շատ կուզեի։ Ինչքան գիտեմ, նա շուտով նոյեմբերի 15-ից հետո կգա մի երկար ժամանակով այստեղ կլինի եւ առիթ կլինի հանդիպել նույն օպերա հաուսում, արդեն կարող եք հանդիպել, որտեղ ծրագիր են սարքում Ջիվան Գասպարյանի հետ, շատ հետաքրքիր ծրագիր է լինելու, կարծում եմ հանդիսատեսին էլ նորություն կլինի տեսնել Ջիվան, Արտոն եւ այն մնացած երկու հոգու մասին դեռ չեմ ասում։ Շատ հետաքրքիր կարա լինի, նաև ձեր դեպքում է շատ հետաքրքիր կլինի այս LA project-ի երկերը, կամ ինչու՞ չէ, միայն այդ երկերը էլի դու երկերն ես, որտեղ երևի թե գիտես ամեն ինչը ճիշտ ժամանակին եղավ, դու ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվեցիր, քո նոր ոճի ձայնով, քո նոր կատարելով, որտեղ մելիզներ անգամ նոր էին, ես որպես նախկին երաժիշտ, այսպես ասած, ես իմ համար նոր բաներ էի լսեցի քեզ, երբ որ հասկացա, որ իրոք ինչ-որ նոր մի բան բերեցիր, նաև շատ ուրախ եմ, որ նաև գիտեմ քույրիկը տելա երկում, այդ քույրիկը չէ՞ կարող ես մի հատ լավ զուգ երգ։ Հենց այդ էի ուզում ասել, որ այսինքն նույն կինս էլ է երգչուհի, գուցե եվ ապագայում ինչ-որ տենց բաներ ստացվի, բայց ինքը պետք է բնական լինի, ուղղակի անելու համար չեմ ուզում։ Ընտանեկան տրիո։ Հա, այտենց սա է, իհարկե։ Շատ հետաքրքիր կլինի, իսկ նոր երգեր, նոր էլի պրոյեկտներ տենց նախատեսվում են, կան առաջարկներ։ Նոր պրոյեկտներ, մենակ դեռևս LA project-ի հետ եմ աշխատում, մի մարդ կա ավստրալահայ, 90-ականներին մեկնել է Ավստրալիա ու այնտեղ է բնակվում արդեն, իր գրած երգերը, որ ինքը 90-ականներին ստեղ ակտիվ է եղել, Զարա Տոնիկյանն է իր երգերը երգել, մի խոսքով, հիմա իր երգերը ես համ գործիքավորում եմ, համ երգում եմ, վերջերս կլիպով, այսինքն տեսահոլովակով երգ դուրս եկավ, Սևան, Կանչ Սևանի, այս մյուսը կոչվում է Հավատա, մի խոսքով մեկ էլ այդ համագործակցությունն է դեռևս, մի քան երևի 1 տարի առաջ էր, որ ես, Արտո Թունջ Բոյաջյան ու Մանուկյան Արտյոմը իրար հետ համերգ ունեցան Կամի ակումբում, երեքով էինք, հենց մենակ երեքով էինք, հետաքրքիր էր բավականին, հա, մեկ էլ Կարեն Մամիկոնյանը, դա ստեղ նահար։ Ռուսական շուկան քեզ երբևիցե չի գրավել։ Անկեղծ ասած, չէ, որ այնտեղ էլ
փորձեր անեի։ Փորձեր եղել են։ Վերջում մենք ունենք այդտեղ ընկերներ, որոնք որ կարող են մեզ օգտակար լինել։ Այո, այո, իհարկե։ Եղել են համերգներ, այսինքն պիրիադիչսկի ժամանակ առ ժամանակ լինում է համերգներ։ Օրինակ մոտակայում նոյեմբերի 25-ին ունեմ Կազլով ակումբում համերգ Մոսկվայի։ Համերգներ, բայց որ Մոսկվայի շուկայի վրա աշխատվի, այտենց մտքեր դեռևս չկան։ Ես կարծում եմ ին պատկերացում, նաև կարալ հետաքիր համագործակցություն լինի Մարիամ Մերաբովայի հետ։ Ես Մարիամ Մերաբովային շատ-շատ եմ սիրում։ Ի դեպ ասեմ, Մարիամ Մերաբովան շատերը գզարման իմ համադասարանցին է։ Բայ։ Այո, նա Մարինա Ալախվերդյանն էր, հետո գնաց մեր դպրոցից Չայկովսկուց, գնաց ամուսնու ազգանը։ Այո, մեր իմ դասարանցին է, որ հիմա շատ ուրախ եմ, որ այդպեսի լավ հետաքրքիր տղաներով աղջիկ ծառա։ Այո, ինքը ես իրան շատ եմ։ Մենք իրար հետ Եվա Ռիբասի ժամանակ Եվրատեսիլում բեք վոկալ ենք եղել ես, Մարիամ Մերաբովան ու Տիգրանը Պետրոսյան։ Ի դեպ կարծեմ նոյեմբերին Մարիամի համերգն է, այո, կրկին, ինչքան գիտեմ, ասում է ամուսնու հետ նոր ծրագիր են ինչ-որ նախապատրաստում։ Այո, իրանք կան են հաստատ։ Այ իր հետ էլ հետաքրքիր կարա լինի ինչ-որ մի։ Մենք իրար հետ ինչքան որ Մոսկվայում ես համերգներ ունեցել եմ, իրար հետ երկել ենք, իհարկե, միշտ ինքիմ հյուր է եղել։ Չի ասում, տես պրոյեկտը։ Ահա, պրոյեկտը նման կարա լինի, որտեղ իրա ձայնն այն տվյալներ աստված տվե չի խնայ, ոնց որ քեզ այդպես ասած, կարծում եմ սիրուն տանդեմ կարա ստացվի։ Գուցե, այո, գուցե։ Այո, ամենայն դեպս հələ դեռ տենց մտքեր չկան, բայց կարա լինի։ Դեք ես հաջողություն, սպասեմ նորանոր հաջողություններ։ Իսկ այսօր այսքան արգելեր շտայտողներ, իմ հյուրներ Գորս ու Ջանը, շնորհակալություն, իսկ ձեզ շնորհակալություն, որ 21 TV-ի հետ եք եւ դիտում եք Մուզեում, իսկ ես Արտուր Ռոմասյանն եմ, ձեզ մաղթում եմ հաջողություն։